Կոգիս պերուլի ծրումա բատում շիդադատ բորիլի կուչեմ են ամդենիմ է սատի անմա ուղմանա լեկ մակալակիս թիտքմիս խոյլը ծենտրալ ուրի ադգիլիս պարալիս է բագամոյցույ, ավտոմոբիլեպցը դա կվեիտեպս կադա ադգիլ է բողջուրդա� Հոգամոս շոբիտ սուստ ադից ումեպ շաբաց 89 օկտոմբերսա ծայրիս տեմպերատուրակի 19 գրադուս ամդե դատվեպա։ Սպեցիալիստ ավիստնովիտ գամոյի դարեպսկ ու իրաստա ունալեք ու ամիդի օր նոյեմբրան դեշային արջունդեպա։ Մագանդ էր մեր մետի սախշ։ Կակի զիան դա թամա։ Համի զիան դա ախյա, մերուախի, կարեզը տասիան է բուլի ավար, ա։ Հովելի գացույմ էվիս դրոս այս զուստատ ասետ գոմարեղ բաշիվար, իտ բորեբ այս ադգիլի սուղ խովել